Բարև ձեզ։ Այսօր տաղավարում հյուրընկալել եմ ՄԱԿ-ի Պարենի և գյուղատնտեսության կազմակերպության կլիմայի փոփոխության և կենսաբազմազանության գրասենյակի տնօրեն Կավեհ Զահեդիին։ Պարոն Զահեդի, հաճելի է տեսնել ձեզ Հայաստանում և շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Կներկայացնեք ձեր դերը Պարենի և գյուղատնտեսության կազմակերպությունում և բացատրեք, թե ինչով է զբաղվում կլիմայի փոփոխության, կենսաբազմազանության և շրջակա միջավայրի գրասենյակը համաշխարհային մակարդակում։ Իհարկե, ես ՄԱԿ-ի Պարենի և գյուղատնտեսության կազմակերպության կլիմայի փոփոխության, կենսաբազմազանության և շրջակա միջավայրի գրասենյակի տնօրենն եմ։ Մեր գրասենյակը համագործակցում է երկրների հետ բնապահպանական, կենսաբազմազանության և կլիմայի փոփոխության առաջ ծառացող մարտահրավերների ուղղությամբ, սակայն այդ ամենին մոտենում ենք Պարենի և գյուղատնտեսության դիտանկյունից, այսինքն ինչպես կարող են Պարենի արտադրություն ու գյուղատնտեսությունը, դառնալով ավելի կայուն և ավելի դիմացկուն, նպաստել այն նպատակներին, որոնք երկրները ցանկանում են իրականացնել, կապված կենսաբազմազանության պահպանման, կլիմայի փոփոխության մեղման, արտանետումների նվազեցման, հարմարվողականության կառուցման և ընդհանրապես շրջակա միջավայրի պաշտպանության հետ։ Մենք աշխատում ենք համաշխարհային մակարդակով, ներառյալ համաշխարհային խոշոր համաժողովները, որոնք վերաբերում են կենսաբազմազանության, կլիմայի և շրջակա միջավայրի հարցերին։ Օրինակ COP17-ը, որը նախատեսվում է անցկացնել այստեղ Հայաստանում։ Այնուհետև մենք աջակցում ենք երկրներին այդ համաշխարհային հանդիպումներում ձևակերպված նպատակներն ու ձգտումները վերածել իրականության, իրենց զարգացման ազգային ծրագրերի շրջանակում, ապահովելով, որ գյուղատնտեսությունը լինի այդ զարգացման հիմնական մասերից մեկը, իսկ կայուն և դիմակայուն գյուղատնտեսությունը դրա հիմնասյուներից։ Դա կարևոր է ոչ միայն կլիմայի, կենսաբազմազանության և շրջակա միջավայրի տեսանկյունից, այլ նաև երկրների պարենային անվտանգության ապահովման համար։ Ինչպես նշեցիք, Հայաստանը պատրաստվում է հյուրընկալել COP17-ը։ Ինչու է այս համաժողովը կարևոր համաշխարհային կենսաբազմազանության համար և ինչու է կարևոր, որ այն կանցկացվի հենց Հայաստանում։ Դա շրջակա միջավայրի ամենակարևոր համաժողովներից մեկն է։ Այն COP-ի կողմերի համաժողովն է և Հայաստանում անցկացվելու է առաջին անգամ։ Այս համաժողովը հատկապես կարևոր է, քանի որ մի քանի տարի առաջ երկրները համաձայնեցին մի ճանապարհային քարտեզի շուրջ, թե ինչպես պետք է գործենք այն կենսաբազմազանության ճգնաժամի պայմաններում, որի առաջ ամբողջ աշխարհը կանգնած է։ Այն կոչվում է կենսաբազմազանության համաշխարհային շրջանակ, այսինքն ինչ ենք ցանկանում անել, որպեսզի չվնասենք մեր սեփական կենսաբազմազանությունը, չկորցնենք այն կենսաբազմազանությունը, որի վրա մենք հիմնվում ենք։ Այս ճանապարհային քարտեզը գործում է մինչև 2030 թվականը, և այստեղ Հայաստանում կայանալիք COP-ը հանդիսանում է միջանկյալ կետ, գնահատելու, թե ինչպես ենք առաջ ընթանում այդ բոլոր խոշոր նպատակների իրագործման հարցում, որոնք երկրները սահմանել էին կապված կենսաբազմազանության պահպանման և կայուն օգտագործման հետ։ Մենք բոլորս կհավաքվենք և երկրներն իսկապես հնարավորություն կունենան տեսնելու, թե որտեղ են գտնվում, որտեղ են ճիշտ ուղղությամբ շարժվում, որտեղ ոչ, և որտեղ է անհրաժեշտ արագացնել գործընթացները։ Կմանրամասնեք, թե ինչ հիմնական արդյունքներ կարող են ձեռք բերվել այս համաժողովի շնորհիվ։ Կարծում եմ ամենամեծ բաղադրիչը իրավիճակի համընդհանուր գնահատումն է, որտեղ ենք մենք այժմ։ Բոլոր երկրները այս COP-ին կմասնակցեն արդեն ներկայացրած լինելով իրենց զեկույցներն այն մասին, թե ինչպես են առաջ ընթանում կենսաբազմազանության գլոբալ շրջանակի, այս գլոբալ ծրագրի բոլոր ցուցանիշների և բոլոր թիրախների իրականացման ուղղությամբ, ներառյալ թիրախ 10-ը, որը վերաբերում է կայուն գյուղատնտեսությանը։ Այսպիսով երկրները կներկայացնեն, ահա թե ինչ չափով ենք նախատեսել առաջ գնալ կենսաբազմազանության, դրա պահպանության և պահպանման ուղղությամբ, և ահա թե որտեղ ենք այսօր։ Եվ մենք կգնահատենք այդ պատկերը հասկանալու համար, արդյոք ճիշտ ուղով ենք շարժվում մեր կենսաբազմազանությունը պաշտպանելու գործում, որը կենսական կարևորություն ունի ամեն ինչի համար, այդ թվում Պարենի և գյուղատնտեսության։ Պարոն Զահեդի, ինչպիսի հնարավորություններ է COP17-ը առաջարկում Հայաստանին, առաջ մղելու իր ազգային օրակարգը կենսաբազմազանության պահպանման, դրա կայուն օգտագործման և կլիմայադիմացկուն գյուղատնտեսության մեջ։ Ցանկացած հնարավորություն։ Սա Հայաստանի համար հնարավորություն է փայլելու համաշխարհային հարթակում։ Դա շատ կարևոր համաժողով է և Հայաստանը մեծ պատասխանատվություն ունի ստանձնած։ Կարծում եմ սա կրկնակի հնարավորություն է։ Առաջինը բնականաբար այն է, որ Հայաստանը կարող է գլոբալ հարթակում ներկայանալ որպես COP-ի նախագահող երկիր, ստանձնել այս խոշոր կենսաբազմազանության համաժողովի նախագահությունը և ցույց տալ իր միջազգային դիրքը։ Հայաստանը պետք է նաև կարողանա այս համաժողովի հավակնությունները ձևավորելով բոլոր
երկրների ջանքերը միավորել, հասնելու այն կոնսենսուսի եւ որոշումների, որոնք պետք է ընդունվեն, բայց միևնույն ժամանակ սա Հայաստանի համար հիանալի հնարավորություն է ցույց տալու, թե ինչպես է երկիրը ինքն առաջ ընթանում կենսաբազմազանության ոլորտում, ներառյալ դրա կայուն օգտագործման առումով։ Քանի որ Հայաստանը եւս պետք է ներկայացնի իր ռազմավարությունը, ազգային կենսաբազմազանության ռազմավարությունն ու գործողությունների պլանը, Հայաստանը պետք է ներկայացնի նաեւ իր ազգային զեկույցը կապված այն առաջընթացի հետ, որը կատարվել է կենսաբազմազանության գլոբալ շրջանակի բոլոր թիրախների ուղղությամբ։ Կարծում եմ, ինչպես բոլոր նախագահությունների դեպքում, այստեղ էլ ուշադրությունը կենտրոնացված է նախագահող երկրի վրա եւ այն պարտավորությունների վրա, որոնք վերջինս ստանձնում է, քանի որ հենց այդ պարտավորություններն են նրան տալիս վստահություն մյուս երկրներին առաջնորդելու եւ նրանց հավակնությունները բարձրացնելու համար։ Այսպիսով, կարծում եմ, սա Հայաստանի համար հրաշալի հնարավորություն է ցուցադրելու թե գլոբալ առաջնորդություն եւ թե ազգային առաջընթաց իր կենսաբազմազանության օրակարգում։ Եվ ինչպիսի գործնական եղանակներով է Պարենի եւ գյուղատնտեսության կազմակերպությունը աջակցելու Հայաստանի կառավարությանը, որպեսզի համաժողովը հաջողությամբ տեղի ունենա։ Պարենի եւ գյուղատնտեսության կազմակերպության համար կենսաբազմազանության համաշխարհային շրջանակի երկրների կողմից ստորագրված այս համաձայնագրի ամենակարևոր տարրերից մեկն այն է, որ կարծում եմ առաջին անգամ ամբողջությամբ ընդունվում է կենսաբազմազանության կայուն օգտագործման, այդ թվում կայուն գյուղատնտեսության կարևորությունը։ Այսինքն խոսքը միայն կենսաբազմազանությունը պահպանելու մասին չէ, այլ նաեւ դրա արժեքի, նշանակության եւ օգտագործման ճանաչման մասին։ Կենսաբազմազանությունը պետք է պաշտպանվի, քանի որ օրինակ այն հիմքն է մեր գյուղատնտեսության համար։ Առանց կենսաբազմազանության գյուղատնտեսություն չկա, առանց փոշոտող կենդանիների գյուղատնտեսություն չի կարող լինել։ Մենք չենք կարող արտադրել հավանաբար մեր մշակաբույսերի 3/4-ը, եթե հողի կենսաբազմազանությունը նվազում է, արտադրողականությունն անկում է ապրում։ Այսպիսով կենսաբազմազանությունը հիմնարար նշանակություն ունի նաև այնպիսի ոլորտների համար, ինչպիսին է գյուղատնտեսությունը, ինչպես նաև այն համայնքների համար, որոնք կախված են գյուղատնտեսությունից։ Մենք նաև աջակցելու ենք Հայաստանին, եթե նա ցանկանա խթանել նախագահության նախաձեռնություններ, որոնք կխոսեն կայուն գյուղատնտեսության կենսաբազմազանության կայուն օգտագործման մասին, կախված թե ինչպես է Հայաստանը ցանկանում խթանել դա, լինի դա դեգրադացված հողերի վերականգնման, թե գյուղատնտեսական անտառտնտեսության ավելացման, թե դեգրադացված հողերը արտադրության մեջ վերադարձնելու միջոցով։ Այս բոլոր նախաձեռնությունները, որոնք նպաստում են պարենային անվտանգությանը, զարգացմանը, բայց նաև կենսաբազմազանությանը, այն ամենն են, որոնք Հայաստանը կարող է խթանել։ Եվ մենք իհարկե այստեղ ենք այդ ճանապարհին աջակցելու համար։ Եվ վերջապես սա շատ մեծ քոփ է, եւ դրանից առաջ կան բազմաթիվ նախապատրաստական հանդիպումներ։ Այդ հանդիպումներից մեկը տեղի է ունենալու մեր տանը, FAO-ի Հռոմի գրասենյակում, հաջորդ տարվա սկզբին։ Եվ այսպես մենք կրկին հույս ունենք, որ Հայաստանի հետ կկարողանանք ցուցադրել ոչ միայն այն, ինչ Հայաստանն առաջարկում է իր կենսաբազմազանության առաջընթացի առումով, այլև այն հարցերը, որոնք Հայաստանը կցանկանար տեսնել օրակարգում COP17-ին ընդառաջ։ Այս դեպքում կարող ենք ասել, որ Հայաստանի հետ միասին աշխատելու եք համաժողովը հաջող անցկացնելու համար։ Անկասկած, Հայաստանը ստացել է մեր ամբողջական աջակցությունը։ 3 ամբողջ օր անցկացրինք տարբեր նախարարություններում, հանդիպելով նախարարների եւ COP17-ի այս հսկայական գործընթացում ներգրավված մարդկանց հետ եւ առաջարկելով մեր աջակցությունը։ Այսպիսով COP17-ի շրջանակում մենք Հայաստանի հետ հանդես ենք գալիս որպես լիարժեք գործընկերներ։ Իսկ ինչպես կգնահատեք Հայաստանի կառավարության նախարարությունների պատրաստվածությունը այս համաժողովի համար։ Կարծում եմ Հայաստանը հիանալի աշխատանք է կատարում։ Մենք իրականում խոսել ենք բովանդակային օրակարգի մասին։ Հայաստանը լիովին ներգրավված է եղել բոլոր նախապատրաստական հանդիպումներում։ Հետևաբար այս գործընթացում ներգրավված բոլոր մարդիկ հասկանում են խնդիրները, եւ այդ խնդիրներից որոշները բարդ են եւ պահանջում են լուծումներ, երբ մենք շարժվում ենք դեպի COP17։ Նույնիսկ այն, որ բոլոր երկրները ներկայացնեն իրենց կենսաբազմազանության ռազմավարությունները եւ գործողությունների ծրագրերը, ներկայացնեն իրենց զեկույցները, արդեն իսկ մարտահրավեր է։ Մեզ դեռ չեն հասել այդ փաստաթղթերից շատերը, իսկ առանց դրանց դժվար է համաշխարհային մակարդակում գնահատել, թե ինչպիսին է առաջընթացը կենսաբազմազանության համաշխարհային շրջանակի ուղղությամբ։ Այսպիսով սա Հայաստանի առջև ծառացած բազմաթիվ մարտահրավերներից մեկն է, բայց դա մարտահրավեր է, որի մասին Հայաստանը լիովին տեղեկացված է։ Բանակցողները լիովին ներգրաված են եղել բոլոր նախապատրաստական հանդիպումներում, նրանք լիովին տիրապետում են օրակարգին, իսկ մեզ առիթ է եղել ուսումնասիրելու այն
այն թիրախներն ու ցուցանիշները, որոնք վերաբերում են կենսաբազմազանության կայուն օգտագործմանը, այդ թվում իհարկե կայուն գյուղատնտեսությանը, քանի որ հենց սա է հավանաբար կենսաբազմազանությունը մարդկանց հետ կապող բաղադրիչը։ Most closely to people. Have you had the Հասցրել եք ծանոթանալ այն մարտահրավերներին կամ որոշ հնարավորություններին, որոնք Հայաստանը ունի գյուղատնտեսական ոլորտում։ Well, I think sustainable and resilient. Կարծում եմ մենք խոսում ենք կայուն եւ դիմակայուն գյուղատնտեսության մասին եւ Հայաստանի մարտահրավերները շատ նման են ամբողջ աշխարհի մարտահրավերներին։ Մեր հիմնական խնդիրն է ավելի շատ արտադրել ավելի քիչ ռեսուրսներով։ Աշխարհի բնակչությունն աճում է եւ մենք պետք է սննդով ապահովենք այդ բնակչությանը։ Այսօր մոտավորապես 700 միլիոն մարդ դեռ շարունակում է քաղցած քնել, այսինքն մենք լուրջ գլոբալ մարտահրավեր ունենք մարդկանց սննդի ապահովման առումով։ Միևնույն ժամանակ մենք պետք է դա անենք կայուն ձևով եւ այնպես, որ այն համապատասխանի փոխվող կլիմային, դառնալով դիմակայուն այդ փոփոխվող կլիմային։ Կարծում եմ այստեղ Հայաստանը շատ բան ունի առաջարկելու, քանի որ դրա մի մասը վերաբերում է հենց կենսաբազմազանությանը կամ մի խոսքով գենետիկական ռեսուրսների բազմազանությանը, կապված պարենի եւ գյուղատնտեսության կենսաբազմազանության հետ։ Հայաստանը իհարկե խաղող, ողկույզ, ցորեն եւ բոլոր այն բազմազան սորտերը, որոնք ունի, կարող են մեծապես դառնալ վաղվա խնդիրների լուծումը, քանի որ մեզ անհրաժեշտ կլինի պարեն արտադրել ավելի չոր, ավելի խոնավ, ավելի շոգ կամ ավելի անկանխատեսելի միջավայրերում։ Եվ հենց այդ պատճառով կենսական է պահպանել այդ գենետիկական ռեսուրսները, որոնք բնականաբար պարենի եւ գյուղատնտեսության կենսաբազմազանությունն են։ Դա մեր լավագույն ապահովագրությունն է անորոշ ապագայի դեմ, եւ Հայաստանը աշխարհի հիմնական պահապաններից մեկն է այդ առումով։ In the world. Այսպիսով կարող ենք ասել, որ COP17-ի անցկացումը համաշխարհային ուշադրություն կսևեռի այն ռեսուրսներին, որոնք Հայաստանը ներկայումս ունի, այնպես չէ՞։ I think it will definitely bring. Կարծում եմ այն անկասկած գլոբալ ուշադրություն կբերի Հայաստանի վրա եւ մարդկանց հետաքրքրում է ինչ լուծումներ ունեն երկրները։ Այս կոպերում մարդիկ փնտրում են լուծումներ, ինչ են երկրներն անում իրենց կենսաբազմազանության խնդիրներին դիմակայելու համար։ Մենք գիտենք, որ կենսաբազմազանությունն անկում է ապրում, բայց ինչ քայլեր են կատարում երկրները եւ ինչպես է այս կենսաբազմազանության գլոբալ շրջանակը օգնել երկրներին փոխել ուղղությունը։ Այս բոլոր երկրների, այդ թվում Հայաստանի հնարավորությունն է ցույց տալու օրինակ, որ ագրոանտարային տնտեսության ընդլայնմամբ կարելի է բարելավել կենսաբազմազանությունը, պաշտպանել այն, միաժամանակ արտադրելով սնունդ եւ դարձնելով այն ավելի դիմակայուն։ Դեգրադացված հողերի վերականգնումը հնարավորություն է տալիս դրանք կրկին ընդգրկել արտադրության մեջ սնունդ արտադրելու համար, բայց եթե դա արվում է ճիշտ ձևով, հնարավոր է ձևավորել դիմակայունություն, ինչը կարող է պատասխան լինել կլիմայի փոփոխությանը։ Բնականաբար այդ հողերում կարելի է ավելացնել կենսաբազմազանությունը, եթե դրանք վերադարձվեն արտադրության ճիշտ մոտեցմամբ։ Սրանք ընդամենը մի քանի օրինակներ են՝ կայուն անասնապահություն, կայուն ջրօգտագործում եւ կայուն ձկնաբուծություն։ Սրանք բոլորը պատասխաններն են, որոնք իրականում լուծում են ոչ միայն շատ երկրների պարենային անվտանգության եւ զարգացման մարտահրավերները, այլև կենսաբազմազանության մարտահրավերը, որը լինելու է COP17-ի հիմնական թեման։ At COP17. Քանի երկիր է ներկայացված լինելու Հայաստանում կայանալիք COP17-ում։ in Armenia? I expect that most. Կարծում եմ աշխարհի երկրների մեծ մասն այստեղ ներկայացված կլինի։ Այսպիսով Հայաստանում դուք փաստորեն կհյուրընկալեք ամբողջ աշխարհին։ Այս հանդիպումները մեծածավալ համաժողովներ են, դրանց մասնակցում են տասնյակ հազարավոր մարդիկ։ Նրանք գալիս են ոչ միայն մանրամասն քննարկումների համար հասկանալու, թե արդյոք ռազմավարությունը ճիշտ ուղու վրա է, թե ոչ, ինչպիսի պարտավորություններ կարող ենք ստանձնել, ինչի շուրջ կարող ենք հասնել համաձայնության։ Այն նաև դառնում է մի վայր, որտեղ հավաքվում է կենսաբազմազանության եւ զարգացման ավելի լայն հարցերով զբաղվող մասնագիտական համայնքը։ Եվ կարծում եմ սա մի հարթակ է, որտեղ բոլորն ուզում են ցուցադրել իրենց հաջողությունները, ներկայացնել իրենց կողմից գտնված լուծումները։ Այսպիսով այստեղ ներկա են ոչ միայն կառավարություններ, այլև բազմաթիվ այլ շահագրգիռ կողմեր, ՀԿ-ներ, ակադեմիական հաստատություններ, բնականաբար ՄԱԿ-ի գործակալություններ։ Եվ բոլորս մասնակցում ենք այս հանդիպմանը վստահ լինելու, որ համաշխարհային կենսաբազմազանության շրջանակը առաջ է շարժվում ճիշտ ուղղությամբ, ինչպես նաև կիսվելու համար այն ամենով, ինչ արդեն իրականացվում է երկրներում կապված կայուն եւ դիմացկուն ագրոպարենային համակարգերի կառուցման հետ։ Նշեցիք, որ Հայաստանը հնարավորություն կունենա ներկայացնելու իր սեփական ռազմավարությունը համաժողովի ընթացքում։ Դա նոր կլինի Հայաստանի համար, թե մենք արդեն ունեցել ենք նմանօրինակ ռազմավարություն մինչև այս համաժողովը։ Yes, so
Այո, կենսաբազմազանության ազգային ռազմավարությունները եւ գործողությունների ծրագրերը ներկայացնելը կենսաբազմազանության վերաբերյալ կոնվենցիայի մի մասն է, որի COP-ը հենց այստեղ Հայաստանում է անցկացվելու, եւ երկրները տարիներ շարունակ ներկայացրել են այս ազգային ռազմավարությունները, այսինքն սա առաջին ռազմավարությունը չէ, որ երկրները ներկայացնում են, բայց կարևորն այն է, որ այս ռազմավարությունը կարծում եմ առաջին իսկապես ամենակարևոր ռազմավարությունն է, քանի որ այն գալիս է կենսաբազմազանության գլոբալ շրջանակի ընդունումից հետո։ Այդ գլոբալ շրջանակը կարելի է ասել լայնացրեց մոտեցումը, ուղղված կենսաբազմազանության պաշտպանությանը, ապահովելով, որ այո, մենք ունենք պաշտպանված գոտիներ, որոնք շատ կարևոր են, բայց միաժամանակ ուշադրություն դարձնելով նաև էկոհամակարգի այն հատվածներին, որոնք պաշտպանված չեն։ Եվ ինչպես կարող ենք դրանք պահպանել, ինչպես կարող ենք գյուղատնտեսության նման ոլորտները դարձնել դաշնակից կենսաբազմազանության պահպանման եւ գյուղատնտեսության կայուն վարման առումով։ Այս բոլոր նոր տարրերը կարելի է ասել պետք է ներառվեն նոր կենսաբազմազանության ազգային ռազմավարությունների եւ գործողությունների ծրագրի մեջ եւ կազմեն այն զեկույցների մասը, որոնք երկրները, ներառյալ Հայաստանը, կներկայացնեն COP-ը։ will make into the COP. Could you remember right Կհիշեք, թե որն է եղել այն ամենամեծ լուծումներից մեկը, որին հասել եք այսքան բազմաթիվ համաշխարհային համաժողովների արդյունքում։ having so many conferences globally? Well, I think the biggest Կարծում եմ ամենամեծ ձեռքբերումը հենց այն գիտակցումն է, որ մենք իրականում ունենք լուծումներ այս բազմաթիվ մարտահրավերների համար։ Այս խոշոր համաժողովները, լինի կլիմայի փոփոխության, թե կենսաբազմազանության, թե շրջակա միջավայրի, հաճախ վերաբերում են այն ճանաչելուն, որ մենք մարտահրավեր ունենք։ Մենք գիտենք, որ կլիման փոխվում է, գիտենք, որ կենսաբազմազանությունը նվազում է, գիտենք, որ շրջակա միջավայրը թափում չափազանց մեծ քանակի աղտոտում։ Այսինքն խոսքն այն մասին է, որ ընդունենք մարտահրավերի առկայությունը, բայց նաև տեսնենք, թե որոնք են այդ մարտահրավերների լուծումները։ Մեր տեսանկյունից գյուղատնտեսությունն ու պարենային համակարգերը կարելի է ասել առաջարկում են այնպիսի լուծումներ, որոնք անցնում են այս բոլոր օրակարգերի ու բոլոր կոպերի միջով։ Երբ օրինակ խոսում ենք ագրոանտառային տնտեսության ընդլայնման մասին, դա կենսաբազմազանության լուծում է, կլիմայական լուծում է, շրջակա միջավայրի լուծում է, պարենային անվտանգության լուծում է, կամ երբ քննարկում ենք հյուծված հողերի վերականգնումը, դա լուծում է բոլոր մակարդակներում, այն օգնում է պարենի արտադրությանը, օգնում է կլիմային, օգնում է կենսաբազմազանությանը։ Եվ նման բազմաթիվ օրինակներ կան։ Եվ կարծում եմ սա է կոպերի գլխավոր հաջողությունը։ Բարձրաձայնել այս օրինակները եւ հաճախ նախագահության նախաձեռնությունների միջոցով խթանել դրանց զարգացումը, որպեսզի մեծացվի դրանց մասշտաբը, ավելանա ֆինանսավորումը եւ փոքր փորձնական ծրագրերը վերածվեն ազգային մակարդակի խոշոր լուծումների։ at the national level. And Իսկ այս համաժողովից ինչպիսի ակնկալիքներ ունեք եւ ինչը կհամարեք առաջընթաց կամ մեծ արդյունք COP17-ի համար Պարենի եւ գյուղատնտեսության կազմակերպության տեսանկյունից։ Well, I think that Կարծում եմ հաջողությունը կլինի այն, որ մենք համապարփակ գնահատենք, թե որտեղ են գտնվում այն չափազանց հավակնոտ ծրագրի շրջանակում, որը երկրները սահմանել են իրենց համար։ Կենսաբազմազանության գլոբալ շրջանակը, Կունմինգ Մոնրեալ գլոբալ շրջանակը։ Հաջողությունը կլինի գլոբալ գնահատական տալը, որտեղ ենք այսօր, ինչը նշանակում է, որ մինչև COP17-ը պետք է ունենանք բոլոր ռազմավարությունները եւ զեկույցները սեղանին։ Եվ կարծում եմ հաջողությունը նաեւ այն է հասկանալ, թե որտեղ ենք ճիշտ ուղու վրա, որտեղ ոչ, եւ որտեղ պետք է արագացնել ընթացքը, ինչպես նաեւ գտնել այն նախաձեռնությունները եւ ներդրումային ուղղությունները, որոնք կարող են աջակցել այդ արագացմանը։ Մենք հավատում ենք, որ այդ արագացման մեծ մասը դեռ կապված է գյուղատնտեսության եւ պարենային համակարգերի միջոցով առաջարկվող լուծումների ընդլայնման եւ մասշտաբավորման հետ։ food systems. and Mr. Zahedi, Պարոն Զահեդի, եւ մեր զրույցի ավարտին, ինչ ուղերձ կհղեիք Հայաստանի գյուղատնտեսներին, ոլորտի այլ ներկայացուցիչների, քաղաքականություն մշակողներին եւ երիտասարդությանը COP17-ին ընդառաջ։ before hosting COP17? Well, my message would be that Կասեի, որ այս COP-ը մեծապես հենց ձեր մասին է։ Սա COP չէ միայն կենսաբազմազանության փոքր համայնքի համար։ Սա COP է գյուղատնտեսական համայնքի համար։ Սա COP է երիտասարդների համար։ Սա COP է, որ վերաբերում է բոլորիս, որովհետև այն զբաղվում է այնպիսի հարցերով, որոնք առնչվում են գյուղատնտեսությանը, պարենին, պարենային համակարգերին, կայունությանը եւ մեր ապագային։ Ուստի բոլոր ընկերներին ու գործընկերներին ուզում եմ ասել, որ այս COP-ը ամբողջությամբ ձեր մասին է եւ մենք սպասում ենք ձեր լիարժեք ներգրավվածությանը։ and we need your full engagement. Շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ ես զրուցում էի ՄԱԿ-ի Պարենի եւ գյուղատնտեսության կազմակերպության կլիմայի փոփոխության եւ կենսաբազմազանության գրասենյակի տնօրեն Կավե Զահեդիի հետ։ Կհանդիպենք։